Միայն գող է ու տնից է, այլև տանտերն է գողը, և մեր եզը երդիկից հանում են, ու այս ժողովուրդը տեղյակ չէ, գնացեք ես վերջին հանրահավաքից մի օրինակ բերեմ, երկու հոգի մեզ բռնել էին, որ դեմքի ճանաչում էին, և մեզ մեղադրում էին, որ մեր խոսքը մարզեր չի ասնում, և դա այն պարզ պատճառով, որ գործում է հմեկ, այսպիսի մի հասկացում կա, որը լվանում է մարդկանց ուղերներ. Հիմա տեսեք այստեղ ինչ է կատարվում, քննարկվում է Հայաստանի համար ամենակենսական խնդիրների մի փունջ, և այդ կենսական խնդիրներին մասնակցում են մշտապես այդ խնդիրներով մտահոգ մարդիկ, որոնց այս դահլիճում դժբախտաբար ներողություն եմ խնդրում, գուցե լավ արտահայտություն չեմ բերելու, բայց մատների վրա կհաշվես. Սա նշանակում է, որ համատարած ապատիա կա մեր մեջ, և տան տեր գողին վերացնելու կամ հեռացնելու կամ մեկուսացնելու խնդիր ունենք մենք, և դա պիտի անի այդ նույն PR-ը։ Ես շնորհակալ եմ այսօր, բավականին շատ գիտելիքներ ձեռք բերեցի կամ գոնե ինֆորմացիա ձեռք բերեցի իրավական սահմանադրական իրավունքի սահմաններում հարցի լուծման վերաբերմամբ, բայց ես ասեմ, որ հանրահավաքները և պայքարի մնացած ձևերը սահմանադրական դժբախտաբար տապալվեցին և այսօր արդեն արդյունավետ չէ։ Մենք ունենք մի պայքարի այսպես օբյեկտ, մի թշնամի, դա երկրում նստած իշխանություններն են, եթե այս իշխանությունների խնդիրը լուծում եք, հավաքական համարեք գուցե մեղադրելի համարեք, բայց այն համոզմունքն է, մենք կարողանանք մեջքներս շտկել և նորից բռնել բարձրանալու ճանապարհը։ Եթե այս իշխանությունները մնացին սահմանադրորեն, որևէ այլ կերպ, մենք որևէ արդյունքի չենք հասնի և կմնա միայն այդ հանրաքվեն, որը բարեբախտաբար սահմանադրությամբ թույլատրելի, որ քաղաքացիական կառույցները սկսեն։ Շատ վտանգավոր միտում կա հիմա, միաբանության կոչ են անում, և գիտեք ում հետ, Ալիևի ամենամեծ օգնականների հետ, այն դեպքում, երբ որ մեր պետականությունն այլևս չկա, որովհետև երեք երկրների ղեկավարներ նստած, քեզ համար ամենակենսական հարցերը լուծում են իրենց դիրքերից, և քո ներկայացուցիչը պետական իշխանավորը ներկա չէ։ Այդպես եղել է 20-րդ դարի սկզբին, և արդյունքները դժբախտաբար մինչև այսօր զգում ենք։ Հետևաբար, ինչ է մնում մեզ, անսալ այդ հանրաքվեին, և ճիշտ են ասում բոլոր բանախոսները, և որոշակի օրեն ծրագիր կազմել, ինչպես կազմակերպել նման հանրաքվե, որը կունենա իրավական ուժ, գոնե ես այդքանն եմ հասկանում, կամ մնում է մի երկ, որի մասին ես չեմ բարձրաձայնի, և այդ երկը միակն է, որ կարող է երաշխավորել տանտեր գողին եզից հեռացնելու և եզը երդիկի չանելու համար։ Շնորհակալ եմ։